Գործարար Արցախ, մեր հայրենակիցների գործարար ջիղը գտել է Վարսիկ Հարությունյանը։ Բարև բարեկամներ, հանրայինի եթերում գործարար Արցախն է։ Այսօրվա հաղորդման հյուրը Ռենեսանս ընտանեկան թեյարան սրճարանի գլխավոր տնօրեն, համահիմնադիր Արմեն Արուշանյանն է։ Կնունյանցների 28 հասցեում վերածննդի հրապարակի հարևանությամբ է գտնվում Ռենեսանսը, որը թարգմանաբար նշանակում է վերածնունդ ընտանեկան թեյարան սրճարանը։ 2015 թվականից Ռենեսանսը իր ջերմ գրկում ընդունում է իսկական թեյի եւ սուրճի համն ու բույրը գնահատողներին։ Այստեղ առավել քան լավ են տիրապետում յուրահատուկ ու անկրկնելի թեյի եւ սուրճի պատրաստման ավանդույթներին։ Ռենեսանսի խոհանոցը այստեղ է բերում շատ ու շատ այցելուներ։ Հարմարավետ բազմոցներ, հանգիստ ու տրամադրող մթնոլորտ ու տեսների բազմազանություն։ Էլ ինչ է անհրաժեշտ լիարժեք հանգիստ վայելելու համար։ Հենց այս նպատակով էլ բացվել է Ռենեսանսը։ Մեզ հետ զրույցում անկեղծանում է համահիմնադիրներից Արմեն Արուշանյանը։ Երկու եղբայրներով տարիներ շարունակ այս բնակավարում կատարել են տարբեր աշխատանքներ, սկսած մատուցողից մինչև մենեջեր, և եկել այն համոզման, որ պետք է ստեղծել սեփականը։ Իսկ հետաքրքիրն այն է, որ Արուշանյան եղբայրներն ամենևին էլ չտարակուսեցին, որոշեցին ու անմիջապես անցան գործի։ Իսկ արդյունքը… Արմեն, այս պահին մենք նստած ենք մի սրճարանում, որը այսօր հանրապետության մասշտաբով մայրաքաղաքում բավականին մեծ պահանջարկ ունի, թե երիտասարդների շրջանում, թե գործարար մարդկանց, թե պաշտոնական հանդիպումների։ Դուք վաղուց եք մտել գործարար կյանք, խնդրում եմ սկսենք հենց այն ժամանակվանից, մի փոքր հետ գնանք եւ սկսենք այն ժամանակվանից, թե ինչպես եք սկսել ձեր գործունեությունը։ Ռեստորանային ոլորտում առհասարակ 10 տարուց ավելավոր կանք, ես ու հարազատ եղբայրս ենք Արթուրը, տարբեր տեղեր փորձել ենք, սկսել ենք ամենացածր օղակից, եղել ենք եւ բարմեն, եւ մատուցող, ու ամեն նրբությունների մենք ինքներս դրա միջով անցնելով տիրապետում ենք ու աշխատելով տարբեր տեղեր, զբաղեցնելով տարբեր հաստիկներ, հասկացանք, որ դա մեզ չի բավարարում։ Այնինչ մենք ուզում ենք, ինչը մտածում ենք, որ կարող լինի այդ բարձր պլանկան, այսպես ասած, դրա կարիքը շատ կա։ Ռեստորանային ոլորտի բացը շատ էր մանավանդ այդ թվականներին, ու մենք ինքներս մեր օրինակով մանրից փորձեցինք, սկզբից աշխատում ենք տարբեր հաստիկներում, հետո ինքներս վարձակալեցինք փոքր կաֆե, սկսեցինք աշխատացնել, մենք եւ տնորինում էինք, եւ բարմեն, եւ մատուցող, անձամբ ամեն ինչին եւ անում եւ վերահսկում էինք։ Այս թեյարան ռեստորանի կոնցեպտը մի 15 տարի առաջ, հենց նույն այս հասցեում գտնվող կար առաջելի թեյարան ռեստորան Ֆլամինգո էր կոչվում, բավականին շատ սիրված էր ու մեծ համբավ էր վայելում։ Արտուրը եւս այստեղ իր առաջին քայլերը ստեղ եղելա որպես մատուցող, ու մենք որոշ ժամանակ հետո մենք հասկացանք, որ այս կոնցեպտը էլի պակասում է Արցախում, ու մեր մեջ նպատակ երազանք դրեցինք, որ հենց նույն այս հասցեում պետքա նորովի ծնվի եւ վերածնվի այդ կոնցեպտը, էլ ավելի կատարելագործված մեր պատկերացումներով ու մեր նպատակները, այն մտահղացումներն ու մոտեցումները կոչենք կյանքի։ Ձեր վերեցինք ու 2015 թվականին լրիվ հիմնովին վերափոխված, արդեն վերաբացվեց, վերածնվեց, արդեն Ռենեսանս նոր անվան։ Ռենեսանս անվան, Ռենեսանս ինքը հենց նշանակում է վերածնունդ, ու հետաքրքիր զուգադիպություն էլ կա, որ մենք գտնվում ենք հարապարակի նաև շատ կից, դաժե մարդիկ կան, որ ասում են վերածննդի հարապարակի հետ կապված է, մենք ներկայացնում ենք, որ դա հաճելի զուգատիպություն է, բայց ի սկզբանե գաղափարը այն էր, որ պետք է վերածնվի այդ կոնցեպտը, ու դրանով ոգեշնչված էլ երկար մտածելուց հետո ասեցինք հենց վերածնունդ էլ կդնենք անունը։ 2015 թվականի նոյեմբերին բացվեցինք ու մինչև հիմա աշխատում ենք, փորձում ենք էլ ավելի կատարելագործվել։ Արմեն, սովորաբար որևէ բիզնես մինչև սկսելը Արցախում բավականին մտահոգությունների տեղիք է լինում, կհաջողի, չի հաջողի, բիզնես վարկեր են վերցնում, արդյոք կարողանանք այդ վարկերը փակել։ Ձեր պարագայում ինչպես էր, մտահոգություններ կային։
մենք վստահ էինք մեր մտահղացումների մեջ ու ստույգ վստահ քայլերով ու նաև գիտակցելով ռիսկի գործոնը համարձակ քայլերով այդ ամեն ինչը նախաձեռնեցինք դեպի առաջ նայելով ու չէինք մտածում վատի մասին։ Իդեպ առաջի ռեստորաններ, որը ինչքան ես գիտեմ առաջինը, այդ no smoking zone, որ ոչ ծխում են ու նաև մեր մոտ հենց բացված օրվանից չկար նաև Wi-Fi։ Ահա, սա հատուկ արել էինք նրա համար, որ մարդիկ այդ վիրտուալ միջավայրից այստեղ գտնվելու ժամանակ գոնե կարողանան իրար հետ շփվել։ Սկզբից սաղ մեր ընկերներ մոտիկներ քաղաքում ինչքան որ մարդիկ կային մեծամասնությունը սաղ ասում էին ափսոս այսքան մեծ ներդրում եք արել ինքը հաջողությամբ չի պսակվելու բայց մենք չհուսահատվեցինք ու կար ժամանակում հասանք նրան որ այն մարդիկ ովքեր որ ամենաշատն էին ասում տենց չլինելու որ չծխեն Wi-Fi չունի մարդ չի գալու ձեր մոտ այդ մարդիկ արդեն իրանք էին գալիս շնորհակալություն հայտնում որ իրոք դուք հավատում եք եւ մենք ինքներս ասում ենք որ շնորհակալ ենք որ կա նման միջավայր որ եւ ընտանեկան եւ գործնական եւ թեկուզ սովորական ժամանցի միջավայր համապատասխանում է ձեր կոնցեպտը ու շատ հաճելի միջավայր է ստացվել բացի ծխելը բացի Wi-Fi-ի գործ Ոնա ես կոնկրետ միջև այստեղ գալը նաև զրուցել եմ բավականին մարդկանց հետ ձեր հաճախորդների, ովքեր այդ երկուսից զատ առանձնացնում են ոչ պակաս կարևոր մի հանգամանք ձեր խոհանոցը։ Խոհանոցի հարցում մենք շատ ավելի բծախնդիր ենք ինքներս մեր հանդեպ, մեր պատկերացումները ուրիշ է, բայց հաշվի առնելով Արցախում ներկայիս իրավիճակը ու Ղարաբաղցիների քիմքը մի քիչ շատ է տարբերվում մնացած Թեկուզ Երևանի հետ համեմատած ահագին տարբերություն կա։ Մենք հաճախակի հրավիրում էինք հրուշակագործներ Ռուսաստանից, Հայաստանից, նաև շեֆ խոհարարների, Հայաստանի տարբեր լավագույն ռեստորանների խոհարարների ու փորձում էինք իրանց հետ մեկտեղ կոմպրոմիսային մի հատ լուծ մանգալ, որը եւ նորություն է, եւ համովորակով ու բացի դրանից ընդունելի կլինի մեր հյուրերի համար։ Քան տարիների ընթացքում մենք ունենք մի հատ մենյու, գտել ենք այդ ոսկե միջինը, որը ընդունելի է ու չի հոգնեցնում մարդկանց։ Բայց չենք դադարում ժամանակ առ ժամանակ ինչ որ նորամուծությունների շուրջ մտածել ու հաջողված տարբերակները, ռեցեպտները եւս նոր բլուդաների տեսքով ներառում ենք մեր մենյուի մեջ։ Ինչով է տարբերվում մյուս սրճարաններից Ռենեսանսը։ Այստեղ բացի բարձրորակ թեյերից եւ սուրճերից կա մի ուրիշ հանգամանք եւս։ Այս վայրը նաեւ բոլոր նրանց համար է, ովքեր նախընտրում են սուրճը ըմպել առանց ծխախոտի։ Ու թվում է, թե գտնվում ես մեծ աշխարհի մի փոքր ու հանգիստ անկյունում եւ զրուցակցիդ հետ կարող ես կիսվել ամենատարբեր թեմաներով։ Տնորինությունը նախընտրել է ստեղծել այնպիսի մթնոլորտ, որն իրավապահ կարող է հաճելի հանգիստ պարգևել այցելուներին։ Անգամ առանց համացանցի սրճարանին կից գործում է փոքրիկ անկյուն, որտեղ ներկայացված են թեյերից, սուրճից եւ շոկոլադներից պատրաստված փնջեր, որոնք էլ իրենց հերթին հաճելի անակնկալ են այցելուների համար։ Եթե դեմ չեք, միայն շրջենք սրճարանով։ Դե ինչպես տեսնում եք, ռեստորանի մեջ հենց ռեստորանին կից գործում է նաև մասնագիտացված թեյի, սուրճի ու շոկոլադների խանութ։ Շոկոլադները եւս հայկական արտադրության են, Gourmet-Dourmet բրենդն է։ Բացված օրվանից մենք հանդիսանում ենք պաշտոնական ներկայացուցիչը։ Այո, շոկոլադները փաստորեն այստեղ են պատրաստվում։ Շոկոլադների խոսքս է սալիկների թեմատիկ, սալիկների մասին է եւ կան անվանատարերով, տարբեր թեմաներով սալիկներ։ Ու մտածեցինք ինչ անենք, որ ելի մի հատ կրեատիվ մոտեցում, օրիգինալ ինչ որ նոր ցուն տանք մեր հաճախորդներին ու փորձեցինք այդ քաղցր թեյերով, սուրճերով, չգիտեմ, կարելի է ասած թեյափնջեր կամ սուրճի փնջեր, էլի շատ սիրված է եւ շատ օրիգինալ է։ Մարդիկ գնելով, նվիրելով այդ ծաղկափնջը, ինքը չի թարամում, այլ շատ երկար ժամանակ օֆիսներում կամ ինչ որ իրենց իրենին տալուց վայելում են այդ քաղցրությունը։ Թեյերից բաղկաց, հա, ծաղկափնջը։ Թեյերից, սուրճերից եւ շոկոլադներից բաղկացած փնջերը։ Թեյերներ են տեղական արտադրանք։ Թեյերը ունենք նաև տեղական արտադրության բուսական, բայց հիմնականում մենք տանում ենք Գերմանիայից, համագործակցում ենք նաև Հայաստանում գործող թեյարանների հետ, թե վերապատրաստման
հետ կապված մեր ազնագազմին եւս գործուղել ենք ու տարբեր հարցերով իրար հետ համագործակցում ենք։ Թեյնիկների մասին, հա, թեյնիկներն եք փաստորեն վաճառքի հանում։ Հա, նաեւ աքսեսուարների փոքր տեսականի ունենք, էլի։ Գնում են Արմեն, հաճախորդները, ասենք, տեղական հաճախորդները, թե ավելի շատ արտասահմանյան զբոսաշրջիկներ։ Ես զբոսաշրջիկներ եւ քաղաքից, ինքը ավելի շատ որպես կոմերցիոն, որ ասեմ, ինքը կոմերցիոն որ գիծա չէ, ավելի շատ հենց օրիգինալ կրեատիվ մոտեցումն է, այնքան որ եթե մարդ գալիս է մի հատ հետաքրքի բան ուզում, եւս դա մեր մոտ կարողանա գտնի իր ուզածը։ Անցնենք առաջ եւ թխվասկները նույնպես դուք եք պատրաստում։ Թխվասկները, այո, եւս մենք ենք պատրաստում, մոտ 18 տեսակի տարբեր դիսերտներ ունենք, պատրաստում է մեր մոտ ու հիմնական մեր ֆիշկան կայանում անրանում, որ տանք մաքսիմալ որակ, բայց հնարավորինս մատչելի լինի, որ քաղաք շատ փոքր է ու մեր հյուրերի մեծ մասը հիմնականում մշտական մեր այցելուներն են, շաբաթվա մեջ 4 եւ ավել անգամ հյուրընկալվում են մեր մոտ։ Քանի հոգով են աշխատում։ Ի սկզբանե բացվել ենք 12 հոգանոց ազնագազմով, բայց հիմա online-ը հա ազնագազմը հասցնելով 23-ից մինչև 26 հոգի սեզոնի հետ կապված ազնագազմում ավելացնում ենք, կամ ամեն դեպքում մեր մոտեցումը այս է, մենք եթե գտնում ենք լավ մարդ, որը թեկուզ փորձ չունի, բայց պատրաստ է ինքը մեր թիմում ինտեգրվի ու թիմի անդամ դառնա, մենք նման մարդու համար եւս մի հատ հաստիկ կմտածենք, ընդունենք մեր թիմ։ 6 տարվա կենսագրություն ունի Ռենեսանսը։ Թվում է, թե գործարար կյանքի համար երիտասարդ տարիք է, սակայն սրճարանի աշխույժ առօրյան այցելունների քանակը եւ մի շարք այլ հանգամանքներ մեկ անգամ եւս ապացուցում են, որ գործարարության համար տարիքն այնքան էլ մեծ կարեւորություն չունի։ Ռոմանտիկայից սկսած մինչև գործնական ու պաշտոնական հանդիպումներ, օրվա ցանկացած ժամի այստեղ այցելունների պակաս չի լինում։ Իսկ ամառային շրջանում բացօթյա սեղաններն ամբողջացնում են ամառային երեկոները։ Ռենեսանսի ազնագազմի ուշադիր, ջերմ ու սիրալիր մոտեցումը հաճելի է դարձնում մտնոլորտը։ Արմեն, եւ իմ ավանդական հարցը, հետ պատերազմյան Արցախում այսօր բարեբախտաբար կյանքը կրկին իր ընթացքի մեջ է եւ բոլորը լծվել են իրենց գործին։ Ցավոք ունենք նաեւ ձեռներեցներ, գործարարներ, ովքեր արդեն դադարել են իրենց գործունեությունը, բայց այդ ֆոնի վրա բավականին ուրախալի է, որ ունենք նորանոր նաեւ գործարարներ, ովքեր նոր են սկսում իրենց բիզնեսը։ Շատ բան է փոխել պատերազմը Արցախում եւ արցախցիներից կյանքում։ Ինչ է փոխել ձեր մոտ։ Նախ ասեմ, որ պատերազմի հենց առաջին իսկ օրվանից սկսած ռեստորանը չի փակվել եւ չի դադարել ընդունել հյուրերին, ժուրնալիստերին։ Մենք աշխատում էինք, իհարկե, արդեն ոչ թե աշխատում էինք որպես բիզնես, այլ մեկի համար որպես ապաստան կամ թեկուզ դրսից եկած լրագրողների համար, այնքան որ գալիս էին այդտեղ, եթե սոված էին, ճաշ էին հյուրասիրում կամ սուրճ էին խմում, մարդիկ էին, որ նաեւ մեր մոտ էին գիշեր ու այդ ընթացքում մենք ընկերներով, եղբայրներով նախաձեռնեցինք բարեգործական պրոյեկտ։ Երևանում ունեինք շտաբ եւ Ղարաբաղում էլ որպես դրա մասնաճյուղ հանդիսանում էր Ռենեսանսը։ Այդ առումով էլ եւս մարդիկ գիտեին, որ ով ինչի կարիք ունի, սկսած սովորական խմելու ջրից, որը դրսում հարյուրավոր հատով դրված էր, ու ցանկացած այլ կարիքների համար ռեստորանը ծառայում էր որպես մի հատ տեղ, որ մարդ կարա գա այդտեղ ինչի կարիք ունի, վստահ ու մեծ սիրով այդ ամեն ինչը տրամադրվում էր իրանց։ Պատերազմի դադարից հետո եւս փորձեցինք, թիմը կար ժամանակում համախմբվեց, ամիջապես սաղել կապվեցին, որ պատրաստենք նորից վերադառնանք ու աշխատենք։ Ու եւս էլի եկանք, վերաբացվեցինք ու հույսով, որ գնալով էլ ավելի լավ կլինի, ու շատ հաճելի է այն նույն մեր մշտական հաճախորդները, որոնք Երևանից վերադառնալով տեսնում են, որ գործում է ռեստորանը, էլ ավելի մեծ ուրախությամբ են գալիս եւ ուրախանում, որ պատերազմից հետո ոչ թե փակվել, այլ վերաբացվել ու նաեւ փորձում է էլ ավելի առաջ, ավելի նորամուծությունների։ Եվ իմ վերջին հարցը, հետագա ծրագրերի հետ կապված, ունեք ծրագրեր ավելի online-ելու կամ մասնաճյուղեր բացելու։ Առայժմ պատերազմից հետո մենք բացեցինք մի հատ նոր պրոյեկտ, ըստ դիմացի Bohemian Spassky դեկորների բուտիկ սրահը, նախատեսված էր բացվել
հոկտեմբերի 1-ին, բայց պատերազմը խառնեց ու եկանք եւ դեկտեմբերին նորից մեր մեջ ուժ գտանք, բացվելով։ Ի սկզբանե գիտակցելով, որ ինքը կարա նաեւ կոմերցիոն տեսանկյունից արդարացված չլինի, բայց հաշվի առնելով, որ նոր շունչ, նոր ծնունդ, ինչ-որ մի ձև մոտիվացնեին, հույս կարտացնեին մեր ժողովրդի մեջ, ամեն դեպքում չենք դադարել առաջնայելուց, գործելուց ու հիմա եւս կան էլի տարբեր պրոյեկտներ, տարբեր մտահղացումներ, որի մասին դերփակագծեր չբացենք, բայց ինձ թվում է խաղաղություն լինելու դեպքում եւս կյանքի կկոչվեն։ Շատ շնորհակալություն, ձեր հետագա ծրագրերին մաղթում ենք հաջողություն, իսկ ձեր նոր ծրագրերը, որոնք արդեն կյանքի են ոչվում, դա խոսում է այն մասին, որ մտադրություն չունեք լքելու հայրենիք։ Դե ինչպես տեսնում եք, երևի գործը մեր տեղ արդեն բարերի փոխարեն ասում է։ Այսպիսին էր այսօրվա գործարար Արցախը։ Հաղորդման հեղինակ ու վարող Վարդիկ Հարությունյան, հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյան։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։